Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, բարև ձեզ։ Եվրամիության արտաքին գործերի նախարարների արտաքին քաղաքական խորհրդի նիստին Եվրամիության արտգործնախարարները հավանություն են տվել Հայաստանում տեղակայված դիտորդական առաքելության ընդլայնմանը, Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ քննարկումների ակտիվացմանը։ Մենք որոշել ենք ընդլայնել մեր դիտորդական առաքելությունը Հայաստանում, ավելի շատ բարեկներ, ավելի շատ բարեկություն սահմանի խնդրահարույց հատվածներում, հայտարարել Եվրամիության անվտանգության և արտաքին քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելը։ Զրուցելու ենք ժուրնալիստների ասպարես ակումբի ծրագրերի ղեկավար Լևոն Բարսեղյանի հետ։ Պարոն Բարսեղյան, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Ինչպես է գնահատում նախորդին տեղի ունեցած այս որոշումը, իհարկե այնտեղ պետք է դրվի Եվրամիության կառավարության Եվրահանձնաժողովի սեղանին, որն էլ պետք է առաջարկներ ներկայացնի դրանք իրագործելու վերաբերյալ, Եվրահանձնաժողովի որոշումներն էլ իրենց հերթին պետք է վավերացվեն Եվրամիության անդամ երկրների կողմից։ Ինչպես է գնահատում և կարող է այս առումով անակնկալ լինել, թե ոչ։ Լավ եմ գնահատում լավ բաները դժվար է վատ գնահատել։ Անակնկալներ պիտի սպասել, ինձ թվում է երկու տեղից, մեկը Հայաստանի ողերին բարեկամից և իր հարազատներից, Ռուսաստանի տաշնությունը նկատի ունեմ, Ադրբեջանը, Թուրքիան, որոնք միշտ խանդով են նայում այդպիսի կապերին և օր չի լինում, որ չարտահայտեն իրենց դժգոհությունը, իրենց արգահատանքը Հայաստանի և Արևմուտքի որևէ, ուրեմն, մերձեցմանը կամ հարաբերությունների դրական զարգացմանը, վերջին անգամ Լավրովներ կարծեմ չդիմացավ, պայթեց, արտահայտվեց ասելով, որ Եվրամիությունը Հայաստանի հետ կապերը զարգացնում է բարեկամություն է անում, այո, ընդդեմ Ռուսաստանի, բարեկամություն է անում ընդդեմ Ռուսաստանի, և իրենցից պիտի սպասել ամեն հնարավոր բան։ Առանց չափազանցության եմ ասում, չեմ էլ ուզում ահաբեկել որևէ մեկին, որտեղ դիտորդական առաքելության նկատմամբ իրենց ատելությունն ու զզվանքը պարբերաբար արտահայտել են անցած մեկ տարվա ընթացքում, իսկ վիզաների ազատականացումը լրացուցիչ անգամ իրենց մտահոգելու է կամ դյուրացումը կամ ազատականացումը, իրենց հերթական անգամ անհանգստացնելու է այն իմաստով, թե այն մարդ, ով էլ որ չէր եղել Եվրոպայում, գնալու է տեսնի, աչքու երեսները բացվի, հասկանան, թե ինչ փոսի մեջ են եղել երկար ժամանակ, իրենք շատ լավ հասկանում են սա։ Պարոն Բարսեղյան, ըստ էության Կրեմլին չի ուշանա, Կրեմլի արձագանքը չի ուշանա նախորդին տեղի ունեցած որոշմանը, վստահաբար։ Բնականաբար այդ էի ասում, այդ բանավոր արձագանքը չարյաց փոքրագույնն է, իրենք սահմանային միջադեպերից սկսած վերջացրած ուրիշ սաբոտաժային կամ եսիմ դիվերսիոն, ինտերվենցիոն, հազար ու մի բան կարող են մոգոնել, կարող են մտածել այդ ուղությամբ, և երկրորդ ռիսկը, դու մի ասա, ես Հայաստանի իշխանություններից եմ տեսնում, ես այնպես համոզված չեմ, թե Հայաստանի իշխանությունները պատրաստ են իսկապես այս ուղությամբ, լրջությամբ և խորությամբ աշխատել, կարող է սխալվում եմ, ինձ շատերը այս օրերին համոզում են, որ այն ու ամենայնիվ Հայաստանը լուրջ նպատակադրված է Եվրամիության ուղությամբ զարգացնելու իր կապեր, այդ հանդիպումները մենք տեսնում ենք իհարկե, բայց ես միաժամանակ տեսնում եմ, որ համապարփակ գործընկերության համաձայնագրի կամ ՍԻՊԱ-ի, ինչպես ասում են, մասով Հայաստանը իր պարտավորությունները շատ անհավես է կատարում, շատ դանդաղ բաներ կան, որ ուղիղ փողի հետ կապ ունեն, հասարակ բաներ են, էլ չեմ ասում ավելի լուրջ բաները, քաղաքականությունների մշակման և ներդրման, և կարող է Հայաստանի իշխանությունները, եթե ոչ Սերժիկ Սարգսյանի 13 թվականի արածի նման, ապա կոնե մեկ այլ կերպ սկսեն էլի նահանջը արևմտյան արժեքներից կամ ինտեգրումից կամ ասոցացումից ինչ-որ մի ձևով դրսևորել, սա ռիսկ է և բարդ է պատկերացնել, թե ինչպես է, երբ վարչապետը ասում, մենք վեկտորը Ռուսաստանի ուղությամբ չենք փոխում ու շարունակ փորձում է կապեր զարգացնել Արևմուտքի հետ, բլեֆում է, ինչ-որ մեկը կարող ասել, որ դա բլեֆ է, փորձում է նավարկել, ասենք, այդ խոշոր քաղաքականության մեջ,
Paiste e gelu kazani het, inchpes kareli e plefel eli. Mi khoskov tsranki mtahukutyunnern en voronk yes skisvetsi. Pan Barseren, bats noin varchapet, menk hisumenk te inchpisi ելույթ ունեցավ Ստրասբուրգում, նա հայտարարեց, որ Հայաստանը պատրաստ է Եվրամիության հետ խորացնել հարաբերությունները այնքան, որքան Եվրամիությունը պատրաստ է եւ կկամենա։ Ես դա լսել եմ, իհարկե բոլորս ենք լսել։ Միաժամանակ նաեւ վարչապետը ասել է այդ օրերին, դրանից երևի մի երկու օր առաջ, որ վեկտորը դեպի Ռուսաստան, Հայաստանը չի փոխում, սա վարչապետի խոսքերն են։ Եվ ճիշտ ասած ներողություն իհարկե ձևակեր բանս համար, ժամանակն է, որ վարչապետը կողմնորոշվի։ Հա, եւ չի կարելի իսկապես երկու աթոռների վրա նստել կամ երեք աթոռների վրա նստել, մի օր ոչ մի աթոռ տակդ չի մնա, էլի, այս արտաքին քաղաքականության հետ կապված եմ ասում։ Այնպես որ իսկապես հարկավոր է կողմնորոշվել, հասկանալ էլի, դու մի կողմից Պուտինին ասում ես, որ սա լավ է, մենք իրար հետ ենք եւ այլն, եւ այլն, մյուս կողմից ընդեր ես ասում, որ կարող ենք մերձենալ այնքան, ինչքան Եվրամիությունը կցանկանա։ Եվրամիությունն էլ կարող է համանման մի բան ասել, բայց այդ պառախաղը չէ էական, էականը իրական գործերն են։ Կարող է ասել Եվրամիությունը, որ Հայաստանի հետ պատրաստ է մերձենալ այնքան, ինչքան Հայաստանը կկամենա, հետո այդ խոսքերից հետո ինչ-որ գործեր պետք լինեն, հա, եւ այդ գործերը նախ եւ առաջ ՍԻՊԱ համաձայնագրով է նախատեսված։ Բարեբախտաբար այդ համաձայնագիրը վավերացվել է երկու տարի առաջ Եվրամիության անդամ երկրներում, բոլորում, այսինքն մտել է ուժի մեջ, եւ Հայաստանի գործողությունները ինձ թվում են անհավես։ Հայաստանի իշխանությունները այդպես ճիգարով չեն կապել գործի, էլի, ճիշտ կլինի վերանային իրենց գործողությունների պլանը, ընդհանրապես միայն ՍԻՊԱ-ին չի վերաբերում, Հայաստանի իշխանությունները բազմաթիվ գործերում են ծախողել եւ դանդաղ կոտություն դրսեւորել, խայտառակ սխալներ արել։ Հիմա մեկ էլ մնում է սա, հանգարց այլ չծախող են, չնայած ինչ-որ բանով արդեն հետ են ընկել։ Պարոն Բարսեղյան, իդեպ ասոցացման համաձայնագրից խոսեցիք դուք Սերժ Սարգսյանի ժամանակա, մեկ գիշերում կտրուկ այսպես որոշման փոփոխություն և այսպես ասած նաև կտրուկ վեկտորի փոփոխություն, հա, մի գիշերում Հայաստանը որոշեց ԵԱՏՄ անդամ դառնալ, Հայաստան Եվրամիություն ասոցացման համաձայնագիրը որպես հիմա Հայաստան-Եվրոպա ընդհանրապես հարաբերությունների հաստատման հիմք կարող ենք դարձնել, թե ոչ, հա, որտեղ իդեպ ինչպես գիտենք, կա նաև անվտանգության բաղադրիչ։ Երկու թեթև ճշտում անել, էլի, ոչ թե մի գիշերում Սերժ Սարգսյանը շուրջ տվեց իր ճանապարհ, այլ տվեցում էր 4 տարի շարունակ, 2009 թվից մինչև 13 թվականը Սերժ Սարգսյանը իմիտացիա էր անում, թե գնում է եվրոինտեգրման ուղղությամբ, բանակցություններ էին վարում իր դիվանագետները Եվրոասոցիացիան հետ կապված, որպեսզի Վրաստանի, Մոլդովայի եւ մյուսների պես Եվրոասոցիացիում հաջողվեր Հայաստանին անել, բայց ինքը այնպիսի խորքային, արմատական եւ անկապտելի կապեր ուներ Կրեմլի հետ եւ այնպիսի կախում ու թուլություն լեգիտիմության բերումով, որ շատ դժվար էր, մեր միամիտները կարող են համարել, որ իսկապես Սերժ Սարգսյանի կառավարությունը կամենում էր Եվրոասոցիացիում ունենալ։ Եվ վերջակետը ուղղակի տրվեց սեպտեմբերի 3-ին 13 թվականի Մոսկվայում, երբ Պուտինի մոտից ելնելով ասուլիսի ստեց հայտարարելով, թե Հայաստանը որոշել է դառնալ Մաքսային միության անդամ եւ մասնակցել Եվրասիական տնտեսական միության հիմնադրմանը, ստեց, որովհետեւ Հայաստանը նման բան չէր որոշել, ոչ Հայաստանի ազգային ժողովը, ոչ կառավարությունը, ոչ էլ հանրակրվե էր եղել, այսինքն այդպես ասած։ Հետո ես ուզում եմ հիշեցնել, որտեղ շատերը կան, որ չեն հիշում, հետո երբ քննադատություն հնչեց, որոշ փոքրաթիվ ցույցեր եղան Երևանում, 1-2 կուսակցություն, մի 1000 հոգի մարդ մասնակցեց բողոքի ցույցերին, թե ես ինչ ես անում, սկսեցին իր մերձավորները բացատրել, որ սա Հայաստանի ազգային անվտանգության խաթեր է արվում, այսինքն այդ տնտեսական բանը, միությանը կամ մաքսային միությանը ինտեգրվելը իբր թե Հայաստանի ազգային անվտանգության համար է, այնինչ մինչ այդ պահին էլ կար, ուրեմն, Հայաստան-Ռուսաստան ռազմավարական տաշինքի պայմանագիրը կար, Հապկին անդամակցությունը Հայաստանի, այսինքն չկարողացավ իշխանությունը բացատրել, թե հազար ներողություն, եթե այդ երկու պայմանագրերով Հայաստանի անվտանգությունը չի ապահովվում, այս տնտեսական միությանը միանալով ինչպես է ապահովվելու, այսինքն ակնհայտ դարձավ, որ անուղակի իշխանությունը խոստովանեց, որ շանտաժի է ենթարկվել, եթե կրկնում եմ, իսկապես լուրջ հավես կամ մտադրություն ունեցել է Եվրոասոցիացիան։
Չանցավ դրանից 2.5 տարի, 13 թիվ սեպտեմբեր, 16 թիվ ապրիլ, 2.5 տարի անց Հայաստանը նոր պատերազմ տեսավ, որը ուղղակիորեն կամ անուղղակիորեն աջակցվում էր Ռուսաստանի Դաշնության կողմից. Այնպես որ Հայաստանի իշխանությունները, ի դեմս Սերժ Սարգսյանի, երբեք լուրջ մտադրություն չեն ունեցել Եվրասոցացման. Ունեցել են ցանկություն ճարել, փողեր, բերել ստեղի, բրդե ծրագրեր անել, բայց դրանք հիմնականում եղել են իմիտացիա, ձևականություն է եղել. Եվ երկրորդը, այն համաձայնագիրը, որի մասին ես խոսեցի, ՍԻՊԱՏ-ի ասոցիացիան համաձայնագիրը չէ. Սա իսկապես գործընկերության համաձայնագիր է, որը եղավ, այսպես ասած, Սերժ Սարգսյանի շրջադարձից հետո մխիթարական մի պայմանագիր. Էլի վատ չէ, չեղաստեղը էդել է բան, մեջ ահագին բաներ կան, որ պիտի արվեն, և անելու դեպքում Հայաստան ահագին զարգացման հնարավորություն է ունենալու, այդ թվում նաև այդ ինչ անունը, վիզաների դյուրացման կամ հետո ազատականացման, հա, դյուրացումը մի բան է, ազատականացումը, այլ, այնպես որ սրանք կարող են իսկապես Հայաստանի զարգացման շանս տալ, չարժե ինձ թվում է խանդավառվել չափից ավելի, գերակնահատել այս օրերին հնչող համագործակցային հայտարարություններն ու մտադրությունները, դրանք իհարկե բազմաթիվ գործոններից են կախված. Իշխանությանը, որ խոսեցնեք, կուլիսներում կասեն պա, կազը, պա, չգիտեմ ինչա, Ռուսաստանից այսպիսի ռիսկեր կան, հացահատիկը, դո մյուսը, մյուսը, այսինքն այդ կախվածությունները հաղթահարելու իսկապես քաղաքական կամք է պետք, ինչը ռիսկային է, մի քիչ պարտ է, դժվար է, բայց այնպես չէ, որ աշխարը դապտադարկ է ու հեչ հնարավորություն չունի Հայաստանը այլ ընտրանքներ ունենալու և ստեղծելու։ Քաղաքական ուժեղ կամք է պետք, նախ և առաջ Կրեմլի ինչ անունը փշոտ ձեռնոցների միջից փախնելու, դուրս գալու, ազատվելու, ազատագրվելու, իսկ աշխարը կրկնում եմ լենուբոլ է, միության հետ ասոցացումը հնարավոր։ Պարոն Բարսեղյան, մենք կարճաժամկետ հեռանկարում ինչ հնարավորություններ ունենք, որ կարող ենք նոր բովանդակություն հաղորդել Հայաստան-Եվրամիություն այս հարաբերություններին, կարճաժամկետ հեռանկարում ինչպիսի հնարավորություններ եք տեսնում։ Ես միշտ զգուշ եմ իշխանության անելիքները, անելիքների մասին խոսելիս խոսել առաջին դեմքով, մենք չէ, իշխանությունը, մենք մեր արել ենք, մասնակցել ենք կամ չենք մասնակցել ընտրություններին, ձևավորվել է իշխանություն։ Ահա, իշխանությունների մասին խոսելիս ես զգուշ եմ, երբեք չեմ ասում մենք։ Իշխանությունները լուրջ շանսեր ունեն իսկապես բոլոր ուղություններով այս բանակցային խոսակցությունները, որ գնում են տարբեր դիվանագետների հետ հանդիպում, տարբեր երկրներում, դրանք իսկապես գործի վերածելու։ Մենք դա պիտի տեսնենք մոտավորապես այնպես, որ օրու դատար չպիտի ունենա Հայաստանի իշխանությունը, սա դրսի գործերն են, ներսի գործերն էլ հետը։ Ես խոր համոզմունք ունեմ, որ Հայաստանի իշխանությունը 5.5 տարի գործից տուն չպիտի գնար, լուրջ եմ ասում։ Հայաստան այնպիսի փոսի մեջ էր ու հիմա այնպիսի փոսի մեջ է, որ Հայաստանի իշխանությունը պետք է հնարավորություն չունենար ազատ օրեր ունենալ, արձագուրդ գնալ, քեֆի հարսանիքների չգիտեմ ինչերի մասնակցել, 15 րոպե մտար ելար, երեխեքի շապատը մեկ տեսար, լուրջ բան եմ ասում, դաժան բան եմ ասում, բայց Հայաստանի վիճակը ստիպում է աշխատել երրակի, քառակի և այլ, այնպես որ ուզի կանի, բայց մի կողմից ես բազմաթիվ անգամներ տեսել եմ ծուլության դրսևորումներ, մի քանի անգամ տեսել եմ ուրեմն տգիտության դրսևորումներ, ինքնա հավանության, մեծամտության դրսևորումներ, եթե ուղղվի կկարողանա կործանել։ Կրկնում եմ, միակ առավելությունը, որ ունի ես իշխանությունը, օրինական ընտրություններով ընտրված լինելն է, այդ վարկանիշն էլ քանի կնում մաշվում է, մենք ընտրություններում տեսնում ենք, հիմա շանս ուներ լիքը բանանելու, չի արել, քաղաքական կնահատական վեթինգ, անցումային արդարադատություն և այլն և այլն, հիմա եկել հասել է մի տրվագի, երբ իսկապես բանակցային ճակատում ինչ-որ կապեր ստեղծվել և զարգացվել են արևմուտքի, արևմտյան երկրների հետ, հարկավոր է դա վերաձել կոնկրետ գործի։ Դրա համար բարեբախտաբար ունի ՍԻՊԱ համաձայնագիր, պայմանագիր, ՍԵՊԱ են ասում շատերը, ես երբեմն ՍԵՊԱ-գիր եմ ասում, կրել ու մոռացել են, էլի, հա, այսինքն այդ համաձայնագրի միջի պարտավորությունները Հայաստանը մարտավարի ինտենսիվորեն Եվրամիության աջակցությամբ պարտավոր է գործի գցել, պարտ բան չկա տեղ, աշխատել է պետք, օրինի բուն, ուրիշ ոչ մի պարտություն։
Պարոն Բարսեղյան, դուք եւս մասնակցեցիք Եվրամիություն Հայաստան, Հայաստանի ռազմավարական ապագան համաժողովին։ Մենք տեսնում ենք, որ համաժողովը ավարտվել է եւ արձագանքը տարբեր հարթակներում այդ համաժողովին չուշացավ։ Եվ նույնիսկ դուք այսպես գրառում էիք արել հեգնական Առողջապահության նախարարության հայտարարությունը։ Հեգնական չէ, դա շատ սիրալի իր քաղաքավարի, շատ նուրբ մոտեցում էր բոլոր նրանց, ովքեր ճղաձգվում են, հիստերիաների մեջ են ընկնում, այնուամենայնիվ նրանք փոքրամասնություն են և մարգինալ են, այսինքն լուսանցքային մտածողության տեր ժողովուրդ են, որոնք հոգով, սրտով, մտքով, կանֆետով, փողերով, ճեբերով մնացել են Կրեմլի պարիսպների տակ։ Շատ լուրջ վերաբերվել չարժե։ Իհարկե դրանց մեջ կային նաև անձնական վիրավորանքներ մասնակիցներից շատերի հասցեին։ Չեմ ուզում իջնել այդ մակարդակին, ես շատ ընդհանուր ասացի, որ այդ որ կոգորտ եք պատրում, պատրվածքներ եք ստանում, հա, դեպի կնաք Մոսկվայում բուժվեք, էլի ինչ անենք, ժողովուրդ ջան, դիմացեք։ Կարծես թե հնարավոր չէ քաղաքակիրթ բանավեճ ծավալել։ Ենթադրենք 30 հոգի փորձագետներ, տարբեր ոլորտների մասնագետներ, հասարակական քաղաքական գործիչներ գնացել են Եվրամիությունում, հանդիպել են եվրոպական պաշտոնյաների հետ, սփյուռքահայության հետ, ֆորում են արել, քննարկել են Հայաստանի մարտահրավերները, ակնկալիքները Եվրամի, լավ, իրենց համոզմունքն ու կարծիքն է, գնացել են, բանավիճել են։ Այս ժողովուրդ ոչ մեկիդ հասցեին, ոչ ծնող են քրֆել, ոչ մեր են քրֆել, ոչ թարս խոսք են ասել ձեզ, չեք ուզում մի ինտեգրվեք, լավ, չեք ուզում կապերը մի զարգացրեք, գնացեք, մնացեք ձեր մտածմունքի մտածողության։ Նշում էին, որ նկուղում եք հանդիպումը իրականացրել։ Ոչ, դա ժողովուրդ, նկուղում չէ, նկուղային 7-րդ հարգում ենք, մինուս 7-րդ հարգում ենք հանդիպել։ Ինչի՞ք ճաղվում ժողովուրդ, դուք գնացեք ձեր ուզած տեղերում հանդիպեք։ Իրականում դա նկող չի եղել, իհարկե, Հայոց տունն է, դա բան է, կենտրոն է, հայ մշակութային կենտրոն է, ուսումնական կենտրոն է, մի քանի մեծ դահլիճներով, հա, ինչ ասեմ, նկող որն է, Բաքում ծիրան կար, խաղող կար, բան կար, նկող, ասենք, դա վկայում է, այսպես ասած, քննադատողների, չեմ ուզում կոշտ խոսքեր ասել, էլի, մտքի սնանկությունը, ուրիշ ոչինչ։ Հիմա ես լուրջ դիմում եմ բոլոր նրանց, ովքեր լուրջ քննադատելիք ունեն այդ ֆորումին, ֆորումի մասնակիցներին, ֆորումի մասնակիցների ունեցած ելույթների մասին քննադատելիք ունեն, հրավիրում եմ բաց բանավեճի։ Ելեք ասեք, թե այն արդ ինչից եք դժգոհ։ Ասենք օրակարգը բաց հրապարակային կա, մոտ 40 ելույթ է հնչել, ոչ ոք չի ասում, թե այնտեղ գնացած 30 հոգին Հայաստանի միակ փորձագիտական կամ մասնագիտական խումբն էր, ոչ, անհամեմատ մեծ է Հայաստանի փորձագիտական, մասնագիտական, հասարակական, քաղաքական հանրույթը, լավ մեծ է, ես չգիտեմ, մի քանի հազար հոգի մարդ կա, որ տարբեր գործերից տարբեր բաներ է հասկանում, ինչ է, արտաքին հարաբերություններ, քաղաքականություն, քաղաքատնտեսություն, ռազմագիտություն եւ այլն եւ այլն, հասենք 30 հոգի այդ մարդկանցից իրենց խելքով գնացել են, մասնակցել են Եվրա Հայաստան, Եվրոպա այդ համաժողովին, Հայաստանի ռազմավարական ապագան, վերնագիրը հուշում է ինչի մասին է, ելույթները բաց, հրապարակային, տրված են ֆակտորի եջերում, բացեք, նայեք, տեսեք ինչից եք դժգոհ, ինչին համաձայն չեք, ոչ ոք չի ասում, թե ընդեղ ավետարան ենք նստել կարդացել, որը անպեկանելի է, դե խմբագրել ավետարանը բավականին բարդ է, չէ, հա, ելեք ասեք ժողովուրդ ջան, այս հատվածում սխալ եք ասել, այն որ համաձայն չեք ինչ-որ մտքի հետ, հասկացանք, բայց դրա համար մարդուն մեր են քրֆում, ծնող են քրֆում դրա համար, դրա համար ճորտած բերան են բացում, հա, այսինքն ինչ սպասում եք, որ այդ ձեր քրֆուրներին պիտի համարժեք պատասխաններ լինեն, չունենք այդ քրֆուրներից մենք, հա, պարապաշարներից ենք դեղ, ինչից ենք դեղ, այսինքն ես այդտեղից հասկանում եմ, որ այդ ֆորումի եւ մասնակիցների հասցեին քննադատողների արգումենտները զրոյական են։ Պարոն Բարսեղյան, փաստորեն ջղաձգվում են Հայաստան-Եվրոպա հարաբերությունների մերձեցումից մեծ հաշվով, այն հատվածը, որը խիստ քննադատում է։ Այո, սա ինչ-որ մի հանդիպում է, ժողովուրդ ջան, ես այնպես միամիտ չեմ, որ մտածեմ, թե այս ֆորումով կամ 2-3-4 համանման ֆորումներով Հայաստանը Եվրա ինտեգրվելու է, ես դեզ ռիսկերը քիչ առաջ ասացի, դա մեծապես կախված է Հայաստանի իշխանություններից, որոնք երկու ոտով խրված են Կրեմլում եւ
Pana, vahenumen unde este turscal. Imaza ca antepa evoluționă, im corzi ingerinerii, ingerinerii, forumii masna, chisneri, smicanici, mod, hakarak, karzik, ne vor ce, hai asta naște, șhanuțiunele. Patraste turscal, et, peșot, zernosneri, miciți. Եվ անցնել իրական արևմտյան ինտեգրացիայի։ Պարոն Բարսեղյան, հրճագագրի մեջ հստակ ասվում է, թե մեր դիրքորոշումը ինչ է եղել։ Համաձայն չեք, շատ լավ է, որ համաձայն չեք։ Հլա համաձայն լինեին բոլորը, եթե բոլորը համաձայն լինեին, մենք կլինեինք տոտալիտար երկրում։ Լավ է, որ ինչ որ մարդիկ համաձայն չեն։ Ժողովուրդ ջան, առարկայական քննադատություն ունեք։ Բերեք նստեք, քննարկենք, որտեղ եք ուզում, այնտեղ հանդիպենք, քննարկենք, եթե առարկայական խոսքս իհարկե վերաբերվում է նրանց, ովքեր արտահայտվել են քաղաքավարի, եթե արտահայտվող մի քանիս կային, հա, բայց այն ամենա ստորին շերտ, այն ցեխի միջի ժողովուրդը, որ հայոյանքներով էլի սերրական բնույթի մարդկանց հասցեին, բանեք հաճում, այ ժողովուրդ ջան, այս տարում, 21-րդ տարում որոշում եք դրանով ազդել հանրային մտածողության վրա, հասկացանք Կրեմլա հպատակ, Կրեմլի, թե չգիտեմ, ինչ է անունը, մի խոսքով, հա, այդ ժողովուրդն է, դրանով ուզում եք տրամադրություն փոխել։ Պարոն Բարսեղյան, տեսեք, իշխանությունների քայլերը շատ այսպես կոնկրետ եւ որոշակի չեն, բայց տեսեք, մենք տեսնում ենք Միացյալ Նահանգներում Հայաստանի Հանրապետության դեսպանը հանդիպում ունեցավ Վրաստանի դեսպանի հետ եւ շնորհավորեց Եվրամիության անդամակցության թեկնածություն ստանալու արդիվ եւ սա հաջողություն համարեց Վրաստանի համար։ Սա չի նշանակում, որ նման մի հեռանկար էլ մեծ հաշվով մեզ համար են պատկերացնում Հայաստանի իշխանությունները։ Ինձ համար առայժմ դա նշանակում է, հա, բայց ինձ համար անորոշ է հետևյալը. Հայաստանի իշխանությունները արևմտյան տեղերումներում կամ որոնումներում իրենց գործողությունները անում են ի հեճուկս Կրեմլի, թե հանուն Հայաստանի Հանրապետության։ Սա հարց է, ռազմավարական հարց է, որը պիտի հասկանար, որին պիտի պատասխանի Հայաստանի իշխանությունը, ինչ որ ձևով, պարտադիր չէ հրապարականին ասուլիսով սա բացատրվի, հուսահատության կամ անզորության կամ զրկված լինելու, զենքից զրկված լինելու, հարցակումների տիրախ լինելու պերումով, օբյեկտիվորեն հասկանալի է, որ իշխանությունը պարտավոր է այլընտրանքների որոնմամբ զբաղվել, եւ այդպես էլ կա։ Բայց արդյոք նշանակում է ռազմավարական տեղաշարժ, այսինքն ռազմավարության արտաքին քաղաքականության տեղաշարժ, սա նշանակում է, թե ոչ, այստեղ է, որ ինձ համար անորոշ է։ Իհարկե լավ բանը Երևան, լավ բանը ո՞րն է, Կրեմլի այն ճոճերը, փոչերը իրանց երեխեքով դրսերում էին սովորում, դրսում են գնում բուժվում, դրսում են կույքը, իհարկե գիտեմ, որ Եվրոպան, Եվրաինտեգրում, Ամերիկան անհամեմատ լավ բան է, քան թե Մագադանի ուրեմն տայգաները կամ տունդրաները, բոլորը գիտեն, Հայաստանի իշխանություններն էլ գիտեն, Ամերիկայում Հայաստանի դեսպանն էլ գիտե, որ Եվրաինտեգրումը լավ բան է, դրա համար էլ շնորհավորում է, դրանով չգիտեմ ում աչքն է հանում, չի հանում, եւ այլն, եւ այլն, բայց շատ կարեւոր է, որ իշխանությունից մենք հասկանանք, որ ինքը որոշել է ռազմավարական տեղաշարժ կատարել, դրա համար մեր հրճակագրի մեջ ահագին հանգամանորեն գրված է, թե մեր այդ խումբը ինչ պահանջներ ունի, շատ լավ գրված ենտեղ, ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից, ինչ է նշանակում, ժողովուրդ, մի ապրանքը, եթե արժի 5 միավոր Եվրամիության տարածքում, Հայաստանում այն արժե, ես հաշվել եմ տարբեր ապրանքների վրա, համեմատել եմ, 15-ից 17 միավոր, այսինքն ԵԱՏՄ-ի մաքսային կարգավորումները բերում են այդ կարգի, ուրեմն, հարկային վերադիրներ, մաքսային է, հարկային է, եւ այն, դրանց հանրագումարը բերում է 5-ի դիմաց 15-17, վերցրեք միջին հաշվով մի 15 ապրանք, որը Եվրոպայից ներգրվում է Հայաստան, այդ է մեր երջանկությունը, հարգելի իշխանություն, հասկացանք, ընկել ենք այդ կրակը, գցել են մեզ այդ փոսը, հիմա կոնկրետ ձեր դիրքորոշումը ինչ է, այդ ճաշճից դուրս գալ է պետք, թե ոչ, թե մտածում եք, եթե կուլիսներում կամ սենյակներում դուք քննարկում եք, որ հարկավոր է դուրս գալ, Կրեմլում չեն իմանում այդ մասին, ձեր սենյակներում չկան նստած բանի ԿԳԲ-ի կամ ՖՍԲ-ի գործակալներ, ինչպես չէ, որ դուք ելնեք հիմա ասուլիստակ, իրենք մի նոր բան են իմանալու, ելեք իսկապես հայտարարեք, Հայաստանը որոշել է դուրս գալ Կրեմլի ոտների տակից, կներեք, կրունկների տակից, թե չի որոշել, բոլոր առումներով, տնտեսական, քաղաքատնտեսական եւ ինչ անուն, առավելևս ռազմավարական կամ կեղծ ռազմավարական կամ ռազմական, եթե կուզեք, հա,
Եվ պարզ մարդավարի հասկանանք։ Շնորհակալ եմ, պարոն Բարսեղյան, հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Գյումրիի ժուրնալիստների ասպարեզ ակումբի ծրագրերի ղեկավար Լևոն Բարսեղյանի հետ։